Մենաշնորհ դե ֆակտո թե դե յուրե։ Այս թեմայով է այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում խորհրդակցություն անցկացրել։ Քննարկվել են տարբեր ոլորտներում մենաշնորհային դիրք ունեցող ընկերությունների գործունեության ընթացքում տեղ գտած չարաշահումների, կանխարգելման, արդար ու բարի խիղճ մրցակցության ապահովման ուղղված հարցեր։ Մենք մտադիր ենք Հայաստանում հաստատել ներառող տնտեսական համակարգ։ Ինչ է սա նշանակում, սա նշանակում է, որ մենք արձանագրում ենք իրողություն, որ մինչև Թավշյա հեղափոխությունը Հայաստանում տեղի ունեցած, Հայաստանում որոշակի տնտեսական գործունեություն վարչական որոշումներով դեֆակտո, թե դե յուրե, տվյալ դեպքում էական չէ, և այդ ոլորտներում գործունեություն ծավալելու հնարավորությունները բաշխված են եղել սահմանափակ թվով մարդկանց մեջ, և ներառող տնտեսական համակարգ ասելով մենք նկատի ենք ունենում, որ նախկինում այդ ոլորտներում ընդգրկված մարդիկ ոչ թե չպիտի այլևս հնարավորություն ունենան այդ ոլորտներում գործունեություն ծավալելու, այլ ընդհակառակը գործունեության այն հատվածը, որոնք նրանց վերապահվել են իշխանական որոշումներով, ահա այդ հատվածը պետք է, այսպես ասած, ազատականացվի, և այն մարդիկ նույնպես, բոլոր նրանք, ովքեր ցանկություն ունեն, այդ ոլորտներում գործունեություն ծավալեն։ Դեռ պատգամավոր եղած տարիներից մենաշնորհների դեմ պարբերաբար քննադատական ելույթներ ունեցած Նիկոլ Փաշինյանն այսօր արդեն վարչապետի դիրքերից հերթական անգամ վստահեցրեց Թավշյա հեղափոխությունից հետո շուկայի ազատականացման հարցում քաղաքական որևէ խոչընդոտ չի լինելու, ասաց. «Ներառական տնտեսական համակարգ ունենալու բոլոր պայմաններն արդեն ստեղծված են»։ Մենք պիտի մենաշնորհներ և գերիշխող դիրքի չարաշահման դեպքեր չունենանք, և շուկայի հասանելիության խնդիրներ պետք է չլինեն, բայց ոչ միայն դե յուրե, այլև դե ֆակտո։ Մենք պետք է ամեն անգամ, երբ որ քաղաքական ինչ-որ լուծում տալիս ենք, հայտարարություն անենք, պետք է ուսումնասիրենք դրանք իրական կյանքում գործում են, թե հայտարարությունները էլի շարունակում են լինել մի հարթության մեջ, իսկ իրականությունը ինքը իր իներցիայով և հունով գնում է, և այստեղ ակնկալում եմ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի, պետական եկամուտների կոմիտեի և ընդհանրապես կառավարության ակտիվ համագործակցությունը։ Խորհրդակցությանը ներկա տնտեսական մրցակցության պետական հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանն այս պաշտոնը դեռ 2010 թվականից է զբաղեցնում։ Հենց այդ տարիներից սկսած հայաստանյան ամենաբարձր ամբիոններից նախկին պատգամավոր Նիկոլ Փաշինյանը պարբերաբար հայտարարել է մասնավորապես բանանի ու շաքարավազի մենաշնորի մասին։ 3 տարի Արտակ Շաբոյանը մեկ պատասխան էր տվել. Հայաստանում բանանի ու շաքարավազի ներկրման մենաշնոր չկա։ Հայաստան շաքարավազ ներկրում է մեկ անձ, ես չեմ ասում մեկ ՍՊ, մեկ անձ, և այդ անձը հանրապետական խմբակության պատգամավոր Սամվել Ալեքսանյանն է։ Հայաստանում կա բանանի ներկրման մենաշնոր, և այդ մենաշնորին տիրապետում է դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության պետ Միրան Պողոսյանը։ Ձեր ղեկավարած մարմինը այս փաստերը ուսումնասիրել է և արել է արդյոք համապատասխան հետևություններ, որ օրինակ առանց Միհրան Պողոսյանի դաբրոյի ոչ մեկ Հայաստան չի կարող բանան ներկրել, և առանց Սերժ Սարգսյանի դաբրոյի ոչ մեկ չի կարող Հայաստան շաքարավազ ներկրել։ Ուրեմն ձեր հայտարարությունները բացարձակապես իրականությանը չեն համապատասխանում, և ես կարծում եմ դրանք անիմաստ են և անհեթեթ։ Եթե դուք լսեիք ձեր պատասխանները կողքից, ընդհանրապես այս ամբիոնից դուք ինչ եք խոսում, դուք այն ժամանակ կիմանայիք, թե անիմաստն ինչ է, անհեթեթն ինչ է։ Իսկ այսօր արդեն այդ նույն հանձնաժողովի նույն նախագահ Արտակ Շաբոյանը մանրամասն տեղեկություններ է ներկայացրել վերջին ամիսներին մենաշնորային համարված շուկաներում առկա իրավիճակի մասին։ Հայաստանում գրեթե միշտ մենաշնորային շուկայի մասին փաստարկներ հերքող Շաբոյանը այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանին զեկուցել է մասնավորապես շաքարավազի, բենզինի և բանանի շուկաներում զարգացումների մասին։ Նա նշել է, որ մինչև վերջերս Հայաստանում շաքարավազի հիմնական ապահովողը եղել է մեկ ընկերություն, սակայն
վերջին երկու ամիսների ընթացքում շաքարավազ ներմուծող ընկերություններն ու շաքարավազի ներկրման խմբականակները էապես ավելացել են, արդյունքում շաքարավազի գինը նվազել է 26%-ով։ Անդրադառնալով բանանի շուկային, հանձնաժողովի նախագահը հակասելով ինքն իր տարիներ առաջ արված հայտարարությանը, այսօր ընդգծել է, որ մինչև վերջերս շուկայի 90%-ը պատկանում էր մեկ ընկերության և նրանք ապակցված ընկերություններին։ Ըստ պաշտոնյայի, առնվազն երկու անգամ էլ բանանի գներն են նվազել։ Իսկ ահա բենզինի և դիզվառելիքի ոլորտում ըստ Շաբոյանի գործում են 3-4 խոշոր ընկերություններ։ Ցանկացած տնտեսվարող կարող է իրականացնել ներկրում, ասել է հանձնաժողովի նախագահը։ Մեր ունեցած տվյալներով վերջի երկու ամիսների ընթացքում բավականին շատացել են շաքարավազ ներմուծող տնտեսվարողները։ Նաև ներկրման խմբականակներն են ավելացել, և այս ոլորտում, այս մրցակցության արդյունքում ներկայումս տեղի ունենում շաքարավազի գների իջեցում։ Ներկապահին շաքարավազի 1 կիլոգրամն արժի 285 դրամ, տարվա սկզբի 390 դրամի համեմատ։ Մեր տեղեկություններով վերջի երկու ամիսների ընթացքում բավականին շատացել են բանան ներմուծողները, և ոչ միայն տնտեսվարողների թիվն է շատացել, այլ նաև ներմուծման խմբականակները զգալիորեն ավելացել են։ Նու այս ոլորտի հիմիկվա կարևոր խնդիրը նաև, որ վերաբերվում է գներին։ Գները շատ կտրուկ են նվազել։ 1 կիլոգրամ բանանը այս պայդրությամբ վաճառվում է 480 դրամով։ Առնվազն երկու անգամ բանանի գները նվազել են։ Ըստ Արտակ Շաբոյանի, այս ոլորտում շուկա մուտք գործելու ընկերությունների համար հիմնականում խնդիրը կապված է ենթակառուցվածքների հետ, բենզինն ու դիզվառելիքն իրացնելու առումով։ ՏՄՊՊՀ նախագահի խոսքով շուկայում առկա է նաև թերլցումների խնդիր, ինչն առաջացնում է մրցակցային անհավասար պայմաններ։ Խնդիրներ կա նաև դիզվառելիքի ստանդարտների հետ կապված։ Արտակ Շաբոյանը նշել է, որ հանձնաժողովը շարունակելու է այս ոլորտում ուսումնասիրությունները, հնարավոր հակամրցակցային գործողությունները հանելու նպատակով։ Արտակ Շաբոյանը մանրամասներ է ներկայացրել նաև խոշոր սուպերմարկետների, գազալցակայանների գործունեության մասին, անդրադարձել առկա հակամրցակցային իրավիճակին և այս ոլորտում առկա խնդիրներին։ Ամփոփելով, կառավարության ղեկավարը նշել է, մենք պետք է մենաշնորներ և գերիշխող դիրքի չարաշահման դեպքեր չունենանք։